Եվ հիմա հասել է պահը, որ վայելեն իրենց տքնաջան աշխատանքի եւ արդար վաստակի արդյունքը։ Արժ, օրհնիր իրենց Տեր, քո երկնառակ օրհնությամբ, եւ շնորհիր, որ քո օրհնությամբ անվրդով կերպով վայելեն իրենց աշխատանքի արդյունքը գողությամբ եւ ուրախությամբ։ Օրհնիր այս տունը Տեր, եւ այն հերու պահի բոլոր տեսակի չարիքներից ու փորձանքներից։ Քո օրհնության շնորհը առատ արա այս տան վրա, այն քո սիրո եւ երկյուրի վրա հաստատիր, որովհետեւ որևէ տուն միայն քեզանով է կառուցվում եւ պահվում, բարգավաճում ու պայծառանում, իսկ առանց քեզ իզուր տեղ հոգնում են այն կառուցողները։ Եվ որովհետեւ այս տան բնակիչները քեզ վստահեցին, թող իրենց հույսը աստվածային օրհնության պսակվի, ով Տեր, որպեսի անդադար շնորհակալության որնաբաներ ամենասուրբ երորդությունը, Հայր եւ Որդի եւ Հոգի Սուրբ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն, ալելույա, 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 օրհնեսցի եւ սրբեսցի ըսացս, զանս եւ ջուրս այս նշանով, Սուրբ աջից եւ Սուրբ ավետ արանաց, եւ ավունը շնորհիվ անվամբոր եւ որդվո եւ օգնույն սրբո, այժմ եւ միշտ եւ ամիդյանս ավիդենից, ամեն, ալելույա, ալելույա, օրհնեսցի եւ սրբեսցի ըսացս, զաղս եւ ջուրս այս նշանով, Սուրբ աջից եւ Սուրբ ավետ արանաց, եւ ավուրս շնորհիվ անվամբոր եւ օրդվո եւ օգնույն սրբո, այժմ եւ միշտ եւ ամիդյանս ավիդենից, ամեն, ալելույա, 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 օրհնեսցի եւ սրբեսցի ըսացս, զաղս եւ ջուրս այս նշանով, Սուրբ աջից եւ Սուրբ ավետ արանաց, եւ ավունս շնորհիվ անվամբոր եւ օրդվո եւ օգնույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Օրհնություն եւ պարգոր եւ օրդվո եւ օգնույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Փառք քեզ Տեր Աստված մեր, Սուրբ խաչիվս աղաչես սուգս Տեր, զիսով ապրիկես ես մեզի մեղաց, եր կեցուս սեշ նոհի ողորմության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր կեցո եվ ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, պահպանիչ եւ հույս հավատացելով, Քրիստոս Աստված բրկիչ մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա, ըստունս այս, ըստ բնակիչս սորա, հավատավոր զավակումս ըստ ծառայիքս քո, ընդհովանյա սուրբ եւ պատվական խաչիքո ի խաղաղության, հրկյա ազատյա հերևելի եւ հաներևույթ թշնամուին, արժանավոր յագողության փառավորելս քեզ ընդհոր եւ ընսրպո հոգվույն, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից, ամեն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հետքինս ես, Սուրբ երիցիանում քո, եկեսցե արքայություն քո, երիցի կամք քո, որպես եվ ինս եվ հետքի, ըսաց մեր հանապազոր, դու մեզ այսօր, եվ թող մեզ սպարտիս մեր, որպես եվ մեկ թողում Հայոց պարտապանած, եվ մի տարիս մեզ իպտոցություն, այդ պրկյազ մեզ իչարեն, զիքոյան կայություն և զորություն և կար հավիտյանս, ամեն։ Շնորհավոր, բարով, վայրեք, միայն։
Ինչ Օքսանա է, Օքսանա, սա իմացա, Օքսանա։ Արդար բանիկա ծապա տալից, որովհետև ուրախ է սիրտը։ Աստված օրն է ժողովրդյան ձեզ, ես զգացի, որ, այսինք զգացի չէ, տեսա, որ միասին երգում էինք, ուրեմն շատ քիչ է լինում, որ դու ստեղով մեկ ես անում, ես այդ աղոթք եմ երգում, Աստված օրն է ձեզ, շնորհակալ եմ, Փառք Աստծո, այս հոգևոր մթնոլորտը վայրեք ու ուրախացեք, Աստված օրն է, բարի վայրում եմ, բարի վայրում եմ, շնորհավորում եմ, այս արդեն ջուրը կարաք խմեք, սենց վերցրում տար խոհանոց, այ Եվ ձեր երազանքը ցանկությունը իրականացրել է մի բան էլ ավելի, թող շնորհավոր լինի ևս մեկ անգամ, թող շատ-շատ ընտանիքներ այսօր այո, ցավոք սրտի ապրում են շատ լավ վիճակում, նաև Սիմբոյի տանիքը լինի, Գենի տանիքը լինի, իրականում շատ ուրախ հպարտորեն կարող ասեմ, որ բազմ ընտանիքներ եք պատրաստել. Մենակ մեր ես տալիս։ Հայ, չէ ասում տարբերվեն։ Այս միսը սուր նկար ամենակարող Հիսուս Քրիստոսի պատկերը նկարով ներկայացնական, ես ուզենամ, որ իմ սրտի խոսքը ասեմ, շնորհակալություն ուսերներ եւ ուզենամ, որ ոչ միայն նկարով կախենք պատից սենց նայենք, ասենք սուր նկարը, այլ Հիսուս Քրիստոսին ունենցեք ձեր սրտում, ունենանք ձեր սրտում մեր հոգում, որտեղ շատ կարևոր է, որտեղ շատերս ասում ենք, մենք հայ առաքելական եկեղեցու անդամ ենք կամ հայ քրիստոնյայինք, բոլորն էլ կարող են ասել, բայց պատվիրանները որոշակի գոնե ինչքանով որ կարող ենք պահենք, սիրենք, օգնենք, ժողովուրդ վերջը ոչինչ չենք տանել հետերս, եթե կարանք բարի գործանենք, ինչու չանենք։ Ապես Գրիշան, սա մեծ ուշադրություն է մեզ բոլորիս, շնորհավոր լինի։ Շնորհավոր լինի, մեր նվերներ են, թող շնորհավոր լինի, ժողովրդ ջան։ Ապայճար, շատ եղեց օրիգինալ նվեր ես նվիրել, գիտեմ պատմությունը, շատ դառնա, բայց մեզ բոլորս հետաքրքրում է դեր ոչ տեղի, որ մատուրի մուտքն ասա։ Այսի ինչքան Արմավիլի մարզում մի հատ եկեղեցի կա, որ շատ հինատար Քեշմիածնի եկեղեցի, ընդեղի դուռնա, ուջեն էլ ռեստավրացրել, որովհետև ինքը այտենց դուռը մնացել է Վերիան ներսում բաժանել ու դարձել, բայց դուռը չեն ռեստավրացրել, ինչպես ունեցիա շատ հին դուռից հայտա ու դեռ էստեղ եկել անխաչի կան մի երկու այդ հար դուռ ինչ որ նախագիծ կա, որ եկեղեցին հար դուռը բանը կարում է ոնացել այդ ոնց որ ասում է դնում էր ես նկարը, այդ զմարը ու ձեր հատկացնում է զմարերի տանիքի բան միտսերց ասում է ճիշտ է նկարը ու ճիշտ ժամանակ է, ճիշտ ժամանակի ճիշտ է նում է Եվ ասպիկ ջերմ ծախերը որ ես որինի Հայոցներ, այո, Աստված պահապան լինի մեզ բոլորիս, այ ասկին, ժոր իրոք Աստվածնա, որ էլ մենք դարմություն չտեսնենք, եվ պատերազմ չտեսնենք, պատերազմը շատ բարդվոնը, իրոք չտեսնենք, միայն տեսնենք հաղթանակներ, հաղթանակած Հայաստան, բոլորիս, շնորհակալություն, ձեզ բարի ժամանց կներեք մեզ, Այ, ինձ էլ, շնորհակալություն, շատ շնորհակալություն, շատ շնորհակալություն,